Սիրելի հայրենակիցներ, մենք արդեն երկար ամիսներ է արձանագրումներ ենք անում, օրացուցային օրեր ենք նշում, 26 թվական, հունիսի 727,000 ընտրող, 350,000 վերջնահաշվարկում ինչ-որ թվեր։ Եվ այդ թվերի արձանագրումները տեղի են ունենում ընդամենը 4 պատերի հետևում, բայց ընտրությունները թվերի մասին չեն, ընտրությունները տրամադրությունների մասին են։ Պատահական չեն, որ ընտրությունները տեղի են ունենում 5 տարին մեկ կամ 4 տարին մեկ նայած ինչ ընտրություններ որ երկրներում։ Դրանք քաղաքական ցիկլեր են, որոնք թույլ են տալիս քաղաքացիների մոտ, հասարակության մոտ կուտակված թե իշխանությունների նկատմամբ ունեցած վերաբերմունքի արտահայտչությամբ, թե նոր կամ եղած ընդդիմության նկատմամբ իրենց քվեները բաշխելու տրամադրությունների միջոցով այդ քվեները տալու միջոց։ Բայց ինչ ենք տեսնում մենք։ Ես էմոցիաներից դուրս եմ գալիս ուղղակի 4 փաստերի արձանագրում։ Հայաստանում տեղի են ունեցել ընտրություններ, որոնք թե նախընտրական, նույնիսկ քարոզչությունից առաջ եղած շրջանում անցել են լարվածության, բազմաթիվ խախտումների, իշխանությունների կողմից ընտրական պրոցեսին մասնակցող բազմաթիվ անձանց ձերբակալություններով, այդ ձայնագրությունների հեղեղներով, ընդդիմության նկատմամբ բացասական էներգիայի տարածումով, թե պետական, թե հեռուստաընկերություններով, թե համակարգիչներով ու սոցիալական ցանցերով։ Ունեցել ենք խայտարակ ընտրախախտումներով, ամեն դեպքում ես ասում եմ խայտարակ, որովհետև դրա գոնե 3 արձանագրում տվել է կենտրոնական ընտրական հանձնաժողովը, բայց արդյոք այդ 3-ն էին ընդամենը, որ խախտումներով են անցել տեղամասերում եւ արձանագրվել կամ չեն արձանագրվել։ Իհարկե ոչ։ Խոսքս վերաբերվում է լեգիտիմության եւ լեգալության սկզբունքին։ Ընտրությունների լեգալացումը տեղի է ունենում այս 4 պատերի հետևում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովներ, հանձնաժողով, դատարաններ, արձանագրումներ եւ այլն։ Բայց ընտրությունների լեգիտիմացումը տեղի է ունենում հասարակական ընկալման մեջ, արդարության զգացման մեջ, այսինքն ընտրության մասնակիցները, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները արդյոք բավարարված են այս ընտրությունների արդյունքներով։ Իհարկե ոչ։ Եվ այն 600,000 քաղաքացիները, որոնք բառացիորեն ես կարծում եմ բոլորը բավարարված չեն այս ընտրություններով, մենք հիմա ինչ է համեմատում ենք այն 727 արձանագրված 1000 քաղաքացիների, որոնք քվեարկել են ԿՊ-ին համար։ Իհարկե ոչ, այդտեղ պիտի դրվի հավասարության նշան, իսկ հավասարության նշանը դնում են օրենքների, հանրության ճշմարտ եւ արդարության վերականգնման միջոցով։ Ուստի այս պայքարը, քանի դեռ չունի արդարացի լուծում, շարունակվելու է բոլոր թույլատրելի միջոցներով։ Եվ իմ խորհուրդս իշխանություններին, որևէ բացասական էներգիա, երբևէ որևէ տեղ չի կորչում, եւ ձեր խնդիրն է այս բացասական էներգիան իրավական, օրինական ճանապարհով դուք լուծեք, այլապես չեք կարող գուշակել, թե այդ ջուրը որ ուղղությամբ է հոսելու։